կատարում եք բեռնափոխադրումներ, առաքումներ, օգտվում ինտերնետ խանութներից, ապա լոգիստիկայի և օնլայն առևտրի ոլորտի ամենամասշտաբային փառատոնը eLogiFest 2025-ը ձեզ համար է։ 3 օր՝ մայիսի 30-ից հունիսի 1-ը, մեկ հարկի տակ կլինեն ոլորտի առաջատար ընկերությունները՝ Yandex.Go, Wildberries, Ozon, FedEx, Tex և բազմաթիվ այլ խոշոր ընկերությունների ներկայացուցիչներ։ Կազմակերպիչների խոսքով՝ սա լավագույն հնարավորությունն է B2B համագործակցությունների և բիզնեսի զարգացման համար։ Այս հարթակը իսկապես բացառիկ է իր բնույթով և ընդգրկմամբ։ Այն միավորել է Հայաստանում և նրա սահմաններից դուրս լոգիստիկայի, էլեկտրոնային առևտրի, նորարարական տեխնոլոգիաների և փոխկապակցված ոլորտների առաջատարներին, ինչպես նաև պետական քաղաքականության ոլորտում որոշում կայացնողներին։ Այս միջոցառումը ոչ միայն վկայում է մեր երկրի աճող հետաքրքրությունը ժամանակակից լոգիստիկայի համակարգերի հանդեպ, այլև հանդես է գալիս որպես գործնական հարթակ նոր համագործակցությունների, ներդրումային հնարավորությունների և գիտելիքի փոխանակման համար։ Meridian Expo կենտրոնում ընթացող փառատոնի այցելուների համար 3 օր շարունակ համագործակցության նպատակով բաց կլինեն խոշոր օնլայն հարթակներ։ Այցելուները կարող են ստանալ հատուկ առաջարկներ մի շարք երկրներում՝ Հայաստանում, Չինաստանում, Ռուսաստանում, Վրաստանում և եվրոպական երկրներում գործող ընկերություններից, հաստատել նոր կապեր և պայմանավորվածություններ։ Առաջին անգամ է տարածաշրջանում նմանատիպ միջոցառում լինելու, երբևիցե տարածաշրջանում չի եղել։ Բիզնեսները իրար հետ կծանոթանան, նոր հնարավորություններ կստեղծվի, նոր networking կլինի բոլորի համար ու հուսով ենք, որ միջոցառումը կստացվի և արդեն կսպասենք հաջորդ տարվա մեր միջոցառմանը։ eLogiFest 2025-ում ներկայացված Wildberries ընկերության տաղավարում մասնակիցները կարող են իմանալ, ինչ է անհրաժեշտ Հայաստանում ստացման կետ բացելու համար, ինչպես վաճառել իրենց ապրանքը Wildberries-ում կամ դառնալ Wildberries մենեջեր։ Yandex.Go, Tex, FedEx Express, Major Express և այլ ընկերությունները ևս այցելուներին ներկայացնում են իրենց հարթակների առավելություններն ու հնարավորությունները։ Մասնակիցները փառատոնում ներկայացված մյուս ընկերությունների տաղավարներում հնարավորություն ունեն բացահայտելու ավտոմատացման, պահեստների կառավարման, արհեստական բանականության հիման վրա աշխատող գործիքների և թվային առևտրի հարթակների ժամանակակից լուծումներին։ Այսօր մենք ցուցահանդեսին մասնակցում ենք մեր սուրհանդակային ծառայությունները ներկայացնող երեք ապրանքանիշներով՝ FedEx-ն է, Major Express-ը և Tex-ը, որոնք հնարավորություն են տալիս ամենաարագ ժամանակահատվածում աշխարհի ցանկացած կետից դեպի Հայաստան և հակառակ ուղղությամբ իրականացնել առաքումներ։ Հայաստանում բազմաթիվ են տրանսպորտային կազմակերպությունները և բոլորս գիտենք մրցակցությունը ինչ ուժեղ է Հայաստանում շուկայի փոքր լինելու պայմաններում, բայց կարծում եմ, որ մեզ բոլոր լոգիստիկ կազմակերպություններին նաև միավորում են կոնկրետ խոչընդոտներ, որը կապված է աշխարհաքաղաքական և այլ հանգամանքներով, ուստի կարծում եմ, որ սա նաև պետք է հարթակ դառնա մեզ բոլորիս համար միասնական ջանքեր ուղղել և մտածել այդ խոչընդոտները հաղթահարելու ուղղությամբ։ eLogiFest 2025-ի առաջին օրը տեղի ունեցավ նաև գագաթնաժողով, որին հյուրընկալվեցին ոլորտի միջազգային առաջատար փորձագետներ և պետական պաշտոնյաներ, քննարկեցին արագ փոփոխվող աշխարհում բիզնեսի առջև ծառացած մարտահրավերներն ու առկա հնարավորությունները։ How to say, data sharing between custom authorities and our businesses. eLogiFest 2025-ում խաղարկություններ ու մրցանակներ ևս կան։ Փառատոնի շրջանակում լավագույն կազմակերպություններից ձևավորված 26 թիմերը պատրաստում են դրոններ, որոնցով էլ կատարելու են առաքումներ։ Մասնակից երեք հաղթող թիմերը կշահեն գումարային խոշոր մրցանակներ։ Բայց սա դեռ ամենը չէ։ Tex-ի տաղավարում այցելուները կարող են մասնակցել խաղարկության և շահել Ջենիֆեր Լոպեսի երևանյան համերգի տոմսեր, իսկ Major Express ընկերության տաղավարում մասնակիցները կարող են շահել Զեմֆիրայի երևանյան համերգի տոմսեր։ Խաղարկությունները կամփոփվեն հունիսի 1-ին։